վերդիկտի եզրափակիչ մասը, ապացուցված չէ Նարեկ Բագրատի Սամսոնյանի մեղսագրվող ՀՀ քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին և երրորդ կետերով սահմանված հանցակազմի առկայությունը։ Ապացուցված չէ Վազգեն Արմենի Սաղաթելյանին մեղսագրվող ՀՀ քրեական օրենսգրքի 297-րդ հոդվածի երկրորդ մասի առաջին և երրորդ կետերով սահմանված հանցակազմի առկայությունը, հետևաբար կայացվեց արդարացման վերդիկտ, իսկ լրացուցիչ դատալսումների համար հաջորդիվ պետք է մենք անցնենք լրացուցիչ դատալսումների, կողմերին տրվում է հնարավորություն լրացուցիչ դատալսումների, եթե ունեն ինչ-որ միջնորդություններ կամ նյութեր ներկայացնելու, թող ներկայացնեն, իսկ լրացուցիչ դատալսումներով նիստի օրը, ժամը, կարծում եմ ավելի արդյունավետ կլինի բացակա մյուս դատարանության մասնակիցների հետ համաձայնեցնելու և նոր նշանակելու հետ, եթե առարկություններ չկան։ Նիստը հետաձգվում է։